դուք եւս ձեր կարծիքով Արցախի հարցում նոր դիտումները կանխելու համար այդ քայլերը բավարար են։ Իշտաբաց այսօր առաջի օրը չի որ զինվորականները Պահեստազորի եւ վետերանները մասնակցում են այս հերթերին։ Բայց այսօր այդ հաղթանակի սիմվոլի հետ կապված որոշվեց, որ երթը գլխավորեն այդ տղաները, ովքեր որ այս հաղթանակը բերել են ազգի համար, եւ եւս մի անգամ ապացուցեն, որ այդ հաղթանակը դերսահայրում հետևում չի, եւս մի անգամ բերելու ենք եւ ալադագրելու ենք եւ արտաքին շտամուն եւ ներքին շտամուն։ Նիկոլ Փաշինյանը չի պատրաստվում հեռանալ, այդ մասին պարբերաբար նրա թիմակիցները նշում են։ Մենք դա լավ հասկանում ենք, ինքը ցանկանա թե չցանկանա միանշանակ հեռանալու է։ Մենք ստիպելու ենք, որ հեռանա, որովհետև մենք այլևս տարածքներ չունենք տալու եւ այլևս անտեղի զոհեր չունենք տալու։ Պարզապես 3 պատերազմի մասնակից են, վիրավորումը ստացել են վերջի դավաճանապար հանձնված պատերազմում, որտեղ մեզ կոպիտ ասած մատաղացու գառանպես ուղարկել են կոտորելու, ուղարկելա կոտորելու Թուրքիայի եւ Արևմուտքի կողմից նշանակված եւ ներդրված իշխանությունը։ Կներեք, գնում ենք արդեն ավել շարքայինը։ Մերսի։